Հավատքի բանկի գրքույկը, Չարլզ Սպերջեն, օր փետրվարի 13։ Դու դաշտի մէջ օրհնեալ կը լինես։ Երկրորդ Օրինաց 28-րդ գլուխ, 3-րդ խօսք։ Այդպէս օրհնուեց Իսահակը, երբ երեկոյան ժամին դուրս եկաւ դաշտ խորհելու։ Որքան յաճախ է Տէրը մեզ հանդիպել, թող ցանկապատներն ու ծառերը վկայեն մեր ուրախութեան մասին այդ պահերի, եւ մենք կրկին ենք փափագում այդպիսի օրհնութիւնների։ Այդպէս օրհնուեց նաեւ Բոոսը, երբ հնձում էր իր բերքը, եւ իր մշակները նրան դիմաւորում էին օրհնութիւններով։ Թող Տէրը յաջողացնի բոլոր նրանց, ովքեր հնձում են բերքը։ Ամէն հողագործ կարող է այս խոստումը խնդրել Աստծուց, եթէ հնազանդվում է իր Տէր Աստծու ձայնին։ Մենք դաշտ ենք գնում աշխատելու, ինչպէս նախահայր Ադամը գնաց, եւ քանի որ անէծքը ընկաւ հողի վրայ առաջին Ադամի մեղքի պատճառով, մեծ մխիթարութիւն է գտնել օրհնութիւնը երկրորդ Ադամի միջոցով։ Մենք դաշտ ենք գնում մարմնական վարժութեան համար եւ ուրախ ենք այն հաւատքով, որ Տէրը կօրհնի այդ վարժութիւնը եւ առողջութիւն կը տայ մեզ, որպէսզի այն գործածենք իր փառքի համար։ Մենք դաշտ ենք գնում բնութիւնը ուսումնասիրելու եւ տեսնում ենք, որ արարչութեան գիտութեան մէջ չկայ ոչինչ, որ չկարողանայ աստուածային օրհնութեամբ սրբագործուել եւ ծառայել ամենաբարձր նպատակներին։ Եւ ի վերջոյ, մենք դաշտ ենք գնում մեր ննջեցեալներին հողին յանձնելու։ Այո, եւ ժամանակի իր հերթին ուրիշները մեզ էլ կը տանեն Աստծո դաշտը։ Սակայն օրհնուած ենք թէ գերեզմանի մօտ լաց լինելիս, թէ նրա մէջ հանգչելիս։